Եկախելով մարգարից կանչեք Տեսեք, որուն բերի, որուն հոս եկեք Հայդը ծերքին լարի վրա բիրի, բարը բիրի, խաղ հաշկեսա, ամեն արդոգատ տեսնա Հայդը ծերքին լարի վրա բիրի, բարը բիրի, խաղ հոս եկեք, նայեցեք, ինչ հաշկեսա Հավասիկ հերթական մեր հաղորդումն եմ շարունակում Այսօր որոշեցի կիսել ձեզ հետ մի քիչ իմ փորձառություններից Տիգրան Լևոնյանի մասին Տիգրան Լևոնյանի մասին որ խոսեմ բնականաբար Գոհար Գասպարյանի մասին էլ պետք է խոսեմ որովհետև նրանք անբաժանելի երկու հրաշալի էակներ էին եւ բախտը բերել է որ ես մոտիկից շփվեմ նրանց հետ իմ ուսանողական տարիներին 70-ական թվականներին նոր եկել էի Երևան ուսանող հազիվ մի շաբաթ, երկու շաբաթ չէր անցել Երևանի փողոցներում մի Եգիպտոսից ես ինքս կանի որ Եգիպտոսից եմ Եգիպտոսից ծանոթ մի մարդ հանդիպեցի որ տուրիստ էր եկել Երևան ինձ տեսավ վայ ինչ ես անում այստեղ ժիրայր ասեցի թե սովորում եմ որտեղ ես սովորում Թադերական ինստիտուտ եւ այլն եւ ասեց անմիջապես ասեց էս Գոհար Գասպարյանը տեսար ինչու պիտի ուր պիտի տեսնեմ Գոհար Գասպարյանին ասեց հա ոնց թե չտեսար Գոհարին ասեց ես իրա բանն եմ զարմիկն եմ կազնն եմ իրաց մոտ եմ մնում ես չէի գիտեր իր կապը ձերքիցս քաշեց տարավ Բաղրամյանի վրա ճիշտ կամոյի նախկին կամոյի դպրոցի եղետին որտեղ բնակվում էի Գոհար Գասպարյանը ու դուրը խփեց մտավ ներս ու ոչ մի ձևի ինձ չներկայացրեց ասեց Գոհար ժիրայրն է թատրոն գուսորվի Խեղճիկինը նայում է որ ես ով է բերել են իր տունը եւ այլն նստեցրեցին ինձ եւ այլն Գոհարը քաղաքավար ասես թեյ հրամցուց կողքնել նստած էր բանը Տիգրանը Լևոնյան նայել սուսպուս նստել այն ծանայում որ ինչ է վերջում ասեց ժիրայրը Եգիպտոսեն է բայց բավական ժամանակ անց վերջում Գոհարը ասեց ինչան ես ասի Փափազյան հա ասեց մամատ ով էր մամայի տանունը ինչ էր ասեցի Նորա Գոհարը ասեց կանգնեց Նորա դու Նորային դղան ես դու Նորային դղան ես պարզվեց որ իրանք չէ որ Գոհարն էլ Եգիպտոսից գաղթած էր եւ ավելի ուրեմն Եգիպտոսի տարիներին իրար հետ մոտիկ ծանոթ էին եւ ընկերուհիներ են եղած վայ հետո շուտ եկավ իր այդ զարմիկին ասեց ապուշ ժամն է դղան նստեր ասեց չես ասել որ ով է ապուշ մի խոսքով այդ օրվանից ինքը պնդում էր Գոհարը ասա ամեն օր դու նսկուկաս դակ ջաշկուդես ասել ծմերները Եգիպտոսի պես չհա ծմերները ցույց կլ ամեն օր դու նսկուկաս այդպես էլ եղավ այնքան հյուրասիրությամբ ջերմ ընդունեցին ինձ եւ այդ առաջին տարի ուրեմն 5 տարի ամենօրյա այսպես իրանց տան հյուրն էի հատկապես երբ համերգներ կամ օպերայի ներկայացումներ կային անպայման գնում էի եւ ներկայացումից հետո անպայման Գոհարը պնդում էր որ եկեք մեզ մոտ գնանք մի թեյ խմենք եւ այլն թեյ խմել բաներ էր հանում լավ համով հոտով մենք էլ ուսանող այդ ժամանակ ուրախանում ենք մուրաբաներ սիրում էր եփել թափել կանչում էր ինձ ասում էր այսօր բոշ եմ եփել արի եւ այլն եւ երբ որ իրանք գովում էի Կերակուրի համար այնքան ուրախանում էր երբ որ իրան ասում էի որ այսօր օպերայում հոյակապ երկեցիր Գոհար ջան շատ սառը ասում էր մեսի
բայց եթե ասում էի շատ լավ էր բորշը եւ այլ, վայ, ճիշտ ես ասում, շատ ուրախանում էր։ Իր համար հեչ կարևոր չէր, որ լավ երգել է, բան արդեն սովորել էր այդ բանը։ Այսպես դարձա իրենց տան մտերիմը եւ այդ առիթով նաեւ առիթը եղավ, որ ես մտերմանամ, ծանոթանամ Տիգրան Լևոնյանի հետ։ Առաջին արդեն այցելությունից Տիգրանը շատ սիրեց ինձ, որովհետեւ երբ որ ասեցի դուք ինչ գործ եք անում, չեմ իմանում ով է դիմացինս այն ժամանակ։ Գոհարն էր միշտ պատասխանում, Տիգրանը համեստ նստում էր այսպես, ասում է տենոր է, օպերայում մեջ տենոր երգ է։ Ասի հա, կներեք, բայց մենք Սփյուռքում Ավագ Պետրոսյանից ենկոմ ուրիշ տենորի անում կյանքում չենք լսած։ Դե մանավանդ այն ժամանակ բաներ, ձայնապնակներ, սկավառակներ, բաներ գոյություն չունեին։ Մի հատ Անուշկար, մի հատ Դավիթ Բեկ կար Հայաստանից, ուրիշ բան ձայնագրված չկար։ Գոհարը այնտեղից ասում է Տիկո ջան, բեր, բակո լենթերից մի հատ դիր թողլեսի տղան ուզում է։ Լավ էլի Գոհար, մագնետոֆոնը պիտի հանեմ, բան անեմ, միացնեմ լարը այստեղից ամբա։ Դե լավ էլի Տիկոն բնտեց Գոհարը վերջում ալարելով Տիգրանը մի հատ ձայնագրություն դրեց։ Կենթանի ներկայացումի ձայնագրություն էր բանում, օպերայում Կարմեն, եւ Տիգրանը երգում էր Դոն Խոզե։ Որոշ չափով հին ձայնագրություն էր։ Ես լսեցի Տիգրանի ձայնը եւ անգերց լինելու համար շշմեցի եւ իր ձայնի որակը այսպես մի տեսակ կորելի եւ Դել Մոնակոյի միջև որակ էր եւ դրամատիկ տենոր, գեղեցիկ դրամատիկ տենոր։ Ես միջև այդ կարծում էի, որ Հայաստանում միակ տենորի ձայնը հայկական ժողովրդական ոճն է միայն, այսինքն Ավագ Պետրոսյանի ձևի երկու, սա է տենորը, հայաստանցի տենորը այդպես է լինում։ Մեկ էլ տեսա, որ իտալական որակի, բարձր որակի ձայն կա այստեղ, այդպես էլ ասեցի, վայ, երբ որ ասեցի Կորելի անունը տվեցի Դել Մոնակոյի, Տիգրանը արդեն այդ րոպեից սիրահարվեց ինձ եւ ընդունեց իր որպես լավագույն ընկեր, ասում տեսար Գոհար, տեսար ինչ է ասում տղան, կհասկնա, տղան կհասկնա գոր։ Բայց անշուշտ ինձ համար շատ մեծ առիթ էր, որովհետեւ ես իրանից շատ բան սովորեցի։ Տիգրան Լևոնյանը ոչ միայն երգիչ էր, ինչպես գիտեք, վերջը նաև բեմացիչ էր օպերայի տնօրեն եղավ, բայց արդեն ես այստեղ չէի այն ժամանակ, բայց շատ զարգացած մտավորական, բարձր մագարտակի մտավորական էր, գրականության մեջ, թատերագիտության մեջ, օպերայի իր գիտելիքները, օպերայի բեմադրական արվեստի անհրաժեշտությունները, ժամանակակից ոճերը եւ նույնիսկ ժամանակակից ոճից ինչը պետք է մերժել, ինչը պետք է պահպանել, ինչն է լավը, ինչն է վատը, եւ այդպես մենք շատ էինք շփվում, խոսում իրար հետ, եւ իմ ընկերները, դասընկերները Թատերական ինստիտուտում, որ ռեժիսուրայի ֆակուլտետներ մի քիչ հոգուս հետ խաղում էին, որ էլի օպերայի էր գնալ, էլի Գոհար Գասպարյանի մոտ էր գնացել եւ ասեց, բա իրանք շատ չէին հասկանում օպերայից, գուցե չէին հասկանում իմ սերը այդ արվեստի նկատմամբ եւ իմ կապը Տիգրան Լևոնյանի հետ, այնքան շատ բան սովորեցի իրանից, որ ես միշտ ասում եմ, կարծես Թատերական ինստիտուտի զուգահեռ մի ուրիշ դպրոց էլ ավարտեցի, որն էր օպերային բեմադրության դպրոցը, օպերայի արվեստի բոլոր առանձնահատկությունները, այդ ոլորտի բոլոր մանրամասնությունները, մանավանդ իմ վերջին տարին Տիգրանը արդեն Ռուսաստանում իր Մոսկվայում պաշտպանում էր դիպլոմային օպերային ռեժիսուրայի եւ փայացն էր բեմադրելու եւ գիսվում էր ինձ հետ, ասում էր արի դու իմ ասիստենտն ես եւ այդպես անպաշտոն ասիստենտը եղա եւ ինքը բեմադրեց փայացը 2 տարի անց 3 տարի անց մեկ էլ ինչ պիտի լիներ Ամերիկայում իմ առաջին աշխատանքը օպերայի բեմադրություն երբեք չէի ակնկալում չէի սպասում որ հանկարծ կարողացանք համոզել
ամերիկյան Միշիգան օպերայի թատրոնին, որ Անուշը տնեն իրենց ռեպերտուարում, պաշտոնական ռեպերտուարի մեջ։ Եվ ինձ կանչեցին, ասեցին դու Անուշը 1000 անգամ տեսել ես, գիտես ինչա, մշակույթը ծանոթ ես քեզ, մեզ պետք է մի հատ հայ բեմացիչ, արի Անուշը բեմացիր։ Ու ամեն անգամ Տիգրանին փառք էի տալիս, ասում էի վայ Տիկո ջան, առանց քեզ ես ինչպես տակից դուրս գայի այս բանի, որովհետև լրիվ ուրիշ ասպարեզ է օպերայի բեմադրությունը եւ երգիչների հետ աշխատանքը, երգիչներին հասկանալը։ Իհարկե ուրիշ մի դիպված էլ կար Տիգրան Լևոնյանի հետ կապված, որ շատ հետաքրքիր է, երբ որ Անուշը որոշեցին ամերիկացիները բեմադրել իրենց Միշիգան օպերա թիետրի մեջ, նոթաները ուզեցին, ասեցին Հայաստանից ուղարկեք նոթաները։ Եվ այդ ժամանակ Սովետական միության եւ Ամերիկայի միջև ամենավատ տարիներն էին։ Այդ տարիներին Ամերիկան Մոսկվայի օլիմպիական խաղերը բոյկոտ արել էր 1980 Անուշը կատարվեց 81-ին ի վերջո պրեմիերան ամերիկյան Անուշը։ Ես մի կերպ զանգել կարողացա Տիգրան Լևոնյանին եւ ասացի, որ Տիգրան ջան, դու միայն կարող օգնես ինձ, նոթաները մեզ պետք են, ինչպես անենք։ Պաշտոնական ուղարկելու միջոցներ չկան։ Խնդաց Տիգրանը, ասեց նոթաները, ասեց մեկ օրինակ կա մեր օպերայում, որը բոլոր ղեկավարները, երաժշտական դիրիժորները վրան աշխատել են, նշումներ են արել, գրճատումներ կամ գրճատ բաղակիցներ նորից են բացել եւ այդ օրինակից ձեռակիր ուրիշ օրինակ գոյություն չունի։ Մեկ էլ թանգարանում օրիգինալ մանուսկրիպտ։ Ասի, բա ինչ անենք։ Ասի, չգիտեմ, մտածեմ։ Եվ ամերիկացիները անշուշտ պահանջում են ոչ միայն պարտիտուրան, այսինքն դիրիժորի ամբողջական բանը, այլ նաեւ մատերիալը, այսինքն առաջին ջութակ, երկրորդ ջութակ առանցին գրված եւ այլն, այդ բոլոր ինստրումենտների, բաների, գործիքավորումների առանցին նոթաները, որը նշանակում է հազարավոր էջեր։ Այն Տիգրան, հիմա այդ ժամանակ այդ շրջանին քսերոքսի խանութ էլ չգոյություն չուներ Երևանում։ Տիգրանը կարողացել էր վերցնել օպերայից, ասեց բախտավոր ես, ռեմոնտի մեջ է օպերան, ներկայացում չկա, թե չէի կարող։ Վերցրել էր, ոչ ոքի ոչինչ չէր ասել, որտեղ եթե ասեր այդ սովետական տարիներին այդ բյուրոկրատիան այնպիսի մեծ աղմուկ էր բարձրանալու, որ մինչև ուղարկեին պաշտոնական ձևի արդեն դարի կանցներ։ Ինքը վերցրել իր մեքենայի մեջ էր դրել ու տարել էր, քշել էր Էջմիածին, որտեղ իրան ասեցի, Տիգրան ասեցի, այստեղ Միշիգանում նշանավոր բարերար Ալեքս Մանուկյան երկու հատ քսերոքսի մեքենա է նվիրել Էջմիածնին։ Տարել էր Էջմիածին, այնտեղ մեկ-երկու շաբաթ այդ աշակերտները վանքի բան դրել են իրենց ամբողջ քսերոքսները արել են, հիմա ուղարկել է պետք։ Բարեբախտաբար հայաստանցի մի երգչուհի, որ Լոս Անջելես էր արտակախտած, որ առաջին անգամ նորից գնացել էր Երևան, իր կարոդը քաշելու, եւ քանի որ երգչուհի էր, հասկացավ կարեւորությունը, եւ իրան տվեցին տուրիստ, այդ տուրիստի իր խոշոր մի արգղ հետ վերցրեց բանի սամալյոտի մեջ, բերեց Լոս Անջելես, այնտեղից ես ուղարկեցի բան Միշիգան, բայց ահավոր վիճակում էին նոթաները, ձեռակիր վատ քսերոքսեղած ամերիկացիները գժվում էին, ես ուղղակի խոնարհվում եմ այդ ամերիկյան նվագախումբի մանավանդ առաջ, որ այդպիսի նոտաներով նրանք հերոսություն գործեցին, որ կարողացան նվագել, կարող էին նույնիսկ գցել, ասել չեն կարող ասպանը անել, բայց ինչ-որ բոլորը զգում էին ու կարևոր բան է կատարվելու։ Այս բզդիկ բագակից էր, որ բացեցի, որ շատ բան եմ պարտում Տիգրանին, անգախ այս բոլորից նաև պետք է միշտ հիշել Տիգրանի դեպքում, ինչպես անընդհատ ծիծաղում էինք, իր հումորը չափ ու սահման չուներ, ամեն րոպե, եւ երբ որ հիշում եմ իմ այդ օրերը, միայն այդ եմ հիշում եմ, որ
անընդհատ խնդում էինք, անընդհատ ծիծաղում էինք եւ Գոհարն էլ իր բարակ ձայնով այսպես սոպրանոյի խնդում էր անընդհատ վայ դիկո իր հետ քաշքշում էր Գոհարի հոգուները հետ էր խաղում եւ այլն, բայց շատ սիրող զույգ էին եւ շատ լավ մասնակից էր Տիգրանը, ամեն ինչով մեծ մտավորական էր, մեծ հայերեն լեզվի գրականության բացառիկ եւ արևմտահայերեն եւ արևելահայերեն, իսկ ամենավերջին եւ ինձ համար տխուր բանը այն էր, որ վերջին խոսակցությունը նախքան որ մահանա, այն եղավ, որ Արշակ II բեմացրվեց բանում Սան Ֆրանցիսկոյում եւ դրա հետ չնայած ես ոչ մի գապ չունեի ներկայացման հետ, ինձ շատ բանով մեղացրեցին, ասել որ վատ էր, լավ էր, այս էր, այն էր, որովհետեւ Արշակ II երբ որ առաջարկվեց ամերիկացիներին եւ նրանք հասկացան, որ օրիգինալ դարբերակ կա եւ սովետական դարբերակ կա, որոնք շատ տարբեր են իրարից, ամերիկացիները ուզեցին օրիգինալ դարբերակը լսել, նախքան որոշել թե որ դարբերակն են անելու։ Եվ այդ ժամանակ ուրեմն ինձ խնդրեցին, ես Փարիզում էի, ինձ խնդրեցին, որ ես օրիգինալ դարբերակը վերցանեմ, ռեստավրացիա անեմ, անշուշտ երաժշտակետ Հայկ Ավագյանի հետ, որ նա էլ մասնակից էր այդ գետնի մեջ, եւ միասին աշխատելով 2 տարի այդ ձեռագիրը Տիգրան Ջուխաջյանի, որը իտալերեն էր գրված, օրիգինալը, մենք պատրաստեցինք, հավաքեցինք բանի մեջ, կոմպյուտերի մեջ եւ կարողացանք հրատարակել նույնիսկ եւ ուղարկել Սան Ֆրանցիսկո, նրանից այն կողմ ես գործ չունեի նրանց հետ։ Դե այնտեղ իհարկե մեծ արվեստագետներ էին հավաքված միջազգային տարբեր տեղերից եւ դրա համար էլ շատ հաջող ներկայացումներ եղան, բայց շատ մեծ բաներ կրճատումներ էին կատարել, ինքը օպերան երկար օպերա է, 3 ժամանոց, 2 ժամի էին վերածել, կրճատումը վստահել էին դիրիժորին, որ լավ չէր կրճատած, դենց մի քիչ բան եղանակների մեջ կրճատումներ էր արել, այնպես որ Ջուխաջյանի գործը թեթևանում էր այսպես, երբեմն տեմպոները շատ արագ էին գնում եւ ծանր լուրջ գտորներ մի քիչ թեթև, այսպես օպերետային տպավորություն էին թողնում, չնայած ամերիկացիները, որոնց ծանոթ չէր օպերան, ծափարում էին հոդնդայս ամեն գիշեր, բայց ես շատ դժգոհ մնացի այդ ներկայացումից եւ այնտեղ այդ մի խումբ էր ստեղծվել թշնամիների այս օպերայի դեմ, այս օրիգինալի դեմ եւ ուզում էին, որ անպայման սովետական դարբերակը գնա։ Նրանք իմ անունը բավականին խառնեցին մեջ, նույնիսկ այնքան իմ մասին խոսեցին, կարծես ես էի բեմադրիչը կամ որևէ կերպով կապ ունեի գեղարվեստական որոշումների հետ։ Այդ իրենց ղեկավարներից մեկը, այդ խումբի, ասենք, որը ինքն էր ստեղծել այդ գաղափարը, որ Արշակ II անեն բանում, Ժիրայր Սմարզյան անունով ջութագահար էր, նախկին հայաստանցի, որ Սան Ֆրանցիսկոյում էր ուսանում, ամեն մարդու բամփասում էր իմ դեմ։ Ու մի օր էլ, չգիտեմ ինչու, Տիգրան Լևոնյանին զանգել է, այն ժամանակ Տիգրան Լևոնյանը տնօրենն էր օպերայի այստեղ Երևանում։ Ու Տիգրանը Փարիզ ինձ զանգահարեց, ասեց Ժիրիկ, այս ինչ է, ով է այս մարդը, 2 ժամ Սան Ֆրանցիսկոյից Երևան գլուխս հարթուկեց քո մասին հայհոյում էր։ Այս ինչ է կատարվել, մի հատ ինձ բացատրիր հասկանամ։ Եվ ինչու եմ պատմում այս պատմությունը, որովհետև բավական երկար խոսելուց հետո իրար հետ Տիգրանը ասեց, գիտես ասեց ինչ եմ մտածում, երևի երրորդ դարբերակի մասին պետք է մտածենք, այո, երևի ճիշտ ես, եւ ասեց աշխատեք դրա վրա, այսինքն օրիգինալը կար, որը որոշ թերություններ ուներ, սյուժետային գծի մեջ էլ բան կար, որտեղ նենց էին ներկայացրել Արշակը, որ իբր թե թիրանտ, չար, ոճրակորդ կերպար է։
այդ էր ընդհանուր հակամարտությունը, որ տեղի ունեցավ, իսկ սովետական դարբերակի մեջ ազգային մեծ հերոս։ Բայց երաժշտության մեջ էլ սովետական դարբերակի մեջ բավականին մեծ ոտնձգություններ կան, որովհետև Չուխաջանի երաժշտությունից 20% է միայն մնացել հազիվ, իսկ մնացյալը ստեղծագործել է Լևոն Խոջա Էյնաթյան կոմպոզիտորը։ Սա մեր իմացած հայաստանյան արշակն է։ Իսկ օրիգինալը չնաշխարհիկ բաներ ունի իր մեջ, որոնք չեն օգտագործված, բայց նա էլ ունի որոշ բացթողումներ, որոնք պետք է աշխատել վրան։ Տիգրանի խոսքը դա էր, վերջին եւ պատկամի պես ասեց ինձ, որպես պատկամ ասեց, Ժիրիկը ասեց մտածիր ես մասին, երրորդ եւ ամբողջականացված օրիգինալի հիման վրա, բայց մի հատ լավ երրորդ վարիանտ հարկավոր, որ որոշ բարեփոխումներով սյուժետային հատկապես։ Դրանից հետո մահացավ Տիգրանը, շատ տխուր էր, շատ անսպասելի, մեծ էր կորուստը, ամբողջ մեր մշակույթի համար։ Եվ դրանից հետո հարկեցի իր այդ միտքը, այդ պատկամը եւ ուրիշ մի երաժշտագետի, կոմպոզիտորի հետ միասին, Ջոն Սարգսյան, աշխատեցինք ու վերջացրինք, հիմա արդեն գոյություն ունի մի, ասենք, չագերդյալ երրորդ տարբերակ, որ իրականության մեջ գրեթե նույն օրիգինալ արշակն է, իտալերեն լեզվով, բայց տեքստային կետնի վրա բստիկ փոփոխություններով կարողացանք նաև արշակի կերպարը այսպես հաճ այդ կերպարից դուրս քաշել եւ դարձնել ավելի ողբերգական հերոս եւ ոչ թե մի հատ ոճրակորձ։ Մի խոսքով երաշտական բստիկ խմբակրումներ էլ տեղի ունեցան, բայց ոչ մի նոտա չի փոխվել Չուխաջյանից։ Սովետական դարբերակի նման չէ, որ լրիվ ուրիշ մի կոմպոզիտոր բաներ հորինել։ Եվ այդ մի տեսակ ժառանգն էր, որ մնաց ինձ սիրելի Տիգրան Լևոնյանից, որ ինձ այդ միտքը հուշեց։ Ահա վասիկ։ Արվեստագետ մարդը իր մարդկային անմիջականությունը չկորցնի։ Չնայած մեր դժվար կյանքը երբեմն գիտեք ստիպում է արտիստին ձեռք բերել ճարպկություն, ձեռք բերել գործարարություն, ձեռք բերել հաշվենկատություն եւ այդ բոլորի մեջից հանկարծ կորչում է մարդկային մաքրությունը։ Նա երբեմն գիտեք արտիստը հասնում է ինչ-որ մակարդակի, բայց կորցնում է իր հոգին։ Իսկ Քրիստոսն ասել է. «Ինչ արժե մարդը, որ ամբողջ աշխարհը վաստակի, բայց իր հոգին կորսնցնե»։ Եվ այդ առնչությամբ մենք ունենք բազմաթիվ արտիստներ, որոնց գիտեք անկեղծ ասած ես հավանում եմ, բայց չեմ սիրում։ Դելի մաչապ է փարակ, ինքը թրջուն է գարձես, բայց է մարդ է հասարակ, նայեցեք այս բարողին, շուքը դվեր է հողին, որպես մի խելգադակ։ Կոպտոյք մեզ գսեն գոր, կիշեր եք պան պասեն գոր, թոսեն մեզ ինչ կլավոր, ասեն չսեն մենք այսպես ենք միասին ենք համերաշնենք մենք մեր հացնարտար գշային բարելով զապտալով իշկատ անգամ կմադայի էլ խաբելով